Ishats mir hanabazort dur mez aysor Amen oriya hats Havadarim yegir amen inchi mech vor ganchvetsar 1 Mayıs 2020 til Pedros Arakiali arachin tuhte 4-ort klugh Megen 11 Kani vor Kristos Մեզի համար չարչարվեցավ մարմնով, դուք ալ նույն մտքով զինվեցեք։ Վասնզի ան, որ մարմնով չարչարվեցավ, մեղանչել է դատարեցավ, որբեսի ալ ոչ թե մարդով ցանկություններում բես, ապա աստուծո կամքին բես ապրիք մարմնի մեջ մնացած ադեն։ Վասնզի հերիք է, Մեզի գյանքի անցյալ ժամանակը, որում մեջ հետանոսներում կամքը գադարեցինք ու քիշություններով, ցանկություններով, քինեմորություններով, անարագություններով և արբեցություններով ու անորեն գրաբաշտություններով վարվեցանք։ Ու գզարմանան, որ դուք նույն անարագության մեջ Անոնց է չեք վազեր ու հայհոյություն դրեն, որոնք պատասխան պիտի դան անոր, որ պատրաստ է տադել կենդանիներն ու մերելները։ Կանզի ասոր համար մերելնեուն ալ ավետարանը կարոզվեցավ, որբեսի տատվին մարդոց գողմանի մարմնով ու հոգիով կենդանի ըլան աստծո գողմ Սակայն ամեն բանի վաղճանը մոտեցեր է, ուստի զգաստ եղեք ու աղոտքի մեջ արթուն գեցեք։ Եվ ամեն բանի առաջ իրարու հանդեպ սրտանց սեր ունեցեք։ Վասնզի սերը մեղքերու բազմությունը գծածկեն։ Իրարու հյուրասիրություն ցուցեք առանց դրդուն չնելու։ Ամեն մեկը Ինչ շնորհ որ արավ, զանիգա իրարու մատակարարեցեք, աստուծո զանազան շնորհներեն բարին դնդեսելու ես։ Եթե մեկը խոսի, աստուծո պատկամներու ես դո խոսի։ Եթե մեկը մատակարարություն ունի, որպես թե աստուծո շնորհներու զորութենեն թողնեն։ Որպեսի ամեն բանի մեջ աստված բարավորվի Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Որում պարք են զորություն Հավիդյանս Հավիդենից ամեն։ Սիրելիներ, Պետրոս Արաքյալը, որ բարձ ցգնորս էր և անուս մարդ էր, Քրիստոսին աշակերտելով էր, որ ամրացավ իր հավատքի մեջ և նույնիսկ վեմ կոչվեցավ, որուն հավատքի վրա դերը խոստացավ կառուցել իր եկեղեցին։ Հիսուս Քրիստոսի հետ 3 տարի շրջելով, սորվելով, ինալով ու կանգնելով, Պետրոս Արաքյալը քարոզեց և քարոզելու համար հալածվեցավ։ Հալածվեցավ ու շարունակեց քարոզել Քրիստոսի վարդապետությունը։ Անոր պանդ նետեցին, բայց նա ճհրաժարեցավ իր դիրոջ խոսքերը քարոզել։ Մարմնով չարչարվեցավ և այդ կյանքը առավել համարեց մարդկային ցանկությունները։ Քրիստոսի բոլոր աշակերտները մեկական փայլուն օրինակ են մեզի համար, որպեսզի մենք նայինք մեր հին կյանքին և դառնանք դեպի Քրիստոս։ Եվ ինչպես Սիմոնին Պետրոս կոչեց դերը, մենք ալ մկրտությամբ քրիստոնյա կոչվեցանք, որպեսի հավատարիմ ըլլանք անոր, որուն անունը կգրենք։ Անոր դված շնորները գործածենք անոր պարկի համար, ծառայելով և սիրելով միմյանց։ Բարդաթիր չէ Քրիստոսի անմիջական աշակերտը ըլլալը, հավատարիմ ըլլալու համար։ Tun
հավադարիմ եմ երկու ընտանիքիդ, քո աշխարհավայրիդ մեջ, նույնիսկ փողոցի մեջ քալած ադենդ այնպես, գարձես Հիսուսն է, որ գալի է քո կողքիդ. Ինչպես առաքյալը գսե, ամեն ինչի վախճանը մոտեցած է, արդուն ըլանք աղոտքի և մեր գործերուն մեջ։ Աղոտենք միասին։ Քրիստոս Աստված մեր, քո սուրբ հրաշափառ հարությանդ շնորհիվ և բարեխոսությամբ, օրհնապանյալ անարատ ձնովիվ, սրբողո Աստվածածնին և միշտ լուսին, լուսավորյալ բայձրացող ըզհոգիս համորեն համադացելոց, հուսով իքեզ նինչեցելոց և այնոցի, որ ընդհովանյավ սրբո դաջալիս են համոցյալ։ Ամեն։